Մարիո Բրունելլոն ծնվել է իտալական Տրևիզո շրջանում։ Մեր օրերի մեծահամբավ թավջութակահարներից է, նաև դիրիժոր է։ Երաժշտություն է գրում թատերական ներկայացումների համար, ժամանակ է գտնում զբաղվելու գրականությամբ, փիլիսոփայությամբ, գիտությամբ։ Համագործակցում է նկարիչների, դիզայներների, դերասանների հետ և ստեղծում համատեղ նորարարական նախագծեր։ Այս օրերին Երևանում է Երևանյան 7-րդ միջազգային երաժշտական փառատոնի հյուրն է, հանդես է գալու մենահամերգով։ Մինչ ելույթը փորձում էր վերհիշել մեր համերգասրահի ակուստիկ առանձնահատկությունները, երկրորդ անգամ է նվագում այս բեմահարթակում։ Երաժիշտը նախընտրում է ինտիմ միջավայր, մեղմ լուսավորություն։ Ասում է, որ այդպես իրեն ավելի հարմարավետ է զգում և շփումը հանդիսատեսի հետ ավելի մտերմիկ է ստացվում։ Համերգն սկսվեց Բախի թավջութակի առաջին սյուիտից։ Երաժիշտը պատմում է հաջորդ գործի մասին, կոմպոզիտոր Վյաչեսլավ Վայենբերգի, նրա ապրած ծանր կյանքի և տխուր ճակատագրի մասին, նաև մեկնում է ստեղծագործությունը։ Իտալացի հանդիսատեսին այս երաժիշտը հաճախ է ներկայանում Անտիրուջինե համերգասրահում, որտեղ Բրունելլոյի մտահղացմամբ միահյուսվում են խոսքը, երաժշտությունը և գեղարվեստական պատկերը։ Ունկնդիր է կյանքի մի մասն է, միշտ աշխատում եմ խոսել հանդիսականի հետ, նրան ընդունում եմ որպես իմ ընկեր, համագործակից, ասես դահլիճում բոլորը երաժիշտ են, դրա շնորհիվ լավ կոնտակտ է ստացվում։ Մարիո Բրունելլոն և կոմպոզիտոր Վաչե Շարաֆյանը ծանոթացել են Էլբա կղզում, համերգային համագործակցության ժամանակ։ Թավջութակահարը սիրով կատարել է Շարաֆյանի հիմներից, կրունկի փոխադրությունը դուդուկի, թավջութակի դաշնամուրի համար և այլ գործեր։ Մարիո Բրունելլոն այսօրվա մեծագույն անհատականություններից է երաժշտության մեջ, և որպես թավջութակահար նա ամենամեծերից է, կարելի ասել, և եթե ուշադրությամբ հետևեք, թե ինչեր են նա կարողանում անել, ասեմ, որ Մարիո Բրունելլոն նույնպես կարողանում է թավջութակի վրա անել լրիվ այլ ձայներ, կարող են լրիվ նվագել, օրինակ, դուդուկ։ Բրունելլոն անվանի դուդուկահար Գևորգ Դաբաղյանի ընկերն է, նրա շնորհիվ ծանոթացել է դուդուկի հնչողությանը։ Թավջութակահարի մեծ երկացանկը ներառում է ամենատարբեր կոմպոզիտորների գործեր։ Ինչպես ժամանակակից շատ երաժիշտներ, Բրունելլոն էլ ձգտում է ունիվերսալության, նվագելով ինչպես դասական, այնպես էլ ջազային ստեղծագործություններ։ Համերգի ընթացքում հնչեց նաև ժամանակակից իտալացի կոմպոզիտոր Ջովանի Սոլիմայի գործը։ Նա նաև թավջութակահար է, թերևս դրանով է պայմանավորված, որ նրա գործը թավջութակահարի վիրտուոզ կատարում է պահանջում։ Երկրորդում է Սոլիմա, որեմ գիտես, որ թավջութակի մի գործ, դա պետք է հրաշք լինի, միշտ կոմպոզիտորը համագործակցում է կատարողի հետ, և այսպես է լինում գործիքի զարգացումը, որովհետև կոմպոզիտորը երբեմն անում է մի բան, որը դեռ չի արվել, և սա հանդիսանում է մի խթան, որպեսի նոր միջոց ձեռքբերի կատարողը։ Սոլիմայի «Լամենտատիո» ստեղծագործությունը երկրորդ անգամ էր հնչում Երևանում։ Հաշված օրեր առաջ այն կատարեց տաղանդաշատ երիտասարդ թավջութակահար Նարեկ Հախնազարյանը, Անահիտ Մարգարյան, Գևորգ Ավաքյան, ձայնագիր։